Աների օրվա կապակցությամբ եւ երկրորդ ուզենայի մեր Արթուրուն Պեպանյանի ասած մի խոսքը կրկնել թող մեր արքաների զորությունը լինի մեր հետ որովհետեւ իրականում որքան էլ Արթուրն ասավ վատ բաների չխոսեք շատ-շատ մեզ մոտ ժամանակներս անհրաժեշտ է լինելու մեր արքաների ուժը հզորությունը գիտակցությունը, որովհետև ամբողջ աշխարհում գալիս են ծանր ժամանակներ, իսկ առանց հայության հավատացեք, որքան է ձեզ թվա, թե հայերը փոքր են, քիչ են, առանց հայության այդ խնդիրները չի լուծվելու. Սա առաջին, չի կարող չասել. Երկրորդ, ուրեմն, ես ուզում եմ մի ճշտում մտցնել, իրականում մեր արքաների դամբարանում չկան հայ քրիստոնյան արքաների գերեզմաններ։ Դրանք բոլորը մեր հին արքաներն են, որոնք սկսվում են դեռևս ձեր իմացած հայասազի երկրի արքաներից, որոնց արդեն դամբարանը անիկամախին էր։ Այսինքն սա մի քանի հազարամյակների ուժ եւ հզորություն է, հավատացեք, ովքեր առաջին անգամ են եկել այստեղ, իրենք այսօր կզգան գնալուց հետո նույնիսկ Երևան կզգան այդ ուժը, որոնք իրենք ստացել են մեր այդ արքաներից։ Եվ կուզենայի ասել, որ ինձ համար այս տոնը ժողովրդական չէ, որտեղ մենք ազգ ենք եւ դա ազգային տոն է։ Ես գտնում եմ, որ այստեղ հավաքված մեր ազգի սերուցքի մի փոքրիկ մասն է միայն եկել եւ կուզենայի, որ այդ ջերմությունը, մեր արքաների ուժն ու հզորությունը ձեր հետ տանեք եւ հասցնեք նաեւ մյուս ազգի, այդ սերուցքին, ազգի արժանավոր հատկապես երիտասարդությանը, որպեսզի նրանք կարողանան համախմբվել ու զգան իրանց մեջ այն ուժը, որը ունի հայը։ Իմ աշխարհաճանաչման գրքի վերջին ուսումնասիրությունները բերեցին մի տիեզերական օրենքի, դա օրենքա, ոչ թե ասենք էս սենց ասում են, նենց ասում, պարզվում է, որ ցանկացած ազգ ուժեղ է այնքան, որքան որ իր մեջ զգում է այդ ուժը։ Այսինքն իրականում չկան մեծ եւ փոքր ազգեր, չկան թույլ եւ ուրեմն ուժեղ ազգեր, կա միայն ազգի գիտակցության մակարդակ եւ գիտակցության աստիճան։ Ես երբ որ գրեցի իմ ելույթներից մեկում ասի, հետո էլ գրեցի, որ աշխարհում հայերը 75 միլիոն են, ես դա կարող եմ ցանկացած մակարդակում ապացուցել, բայց ցավոք սրտի մեզ այնքան են այս 300 տարին համոզել, որ մենք փոքր ու խեղճ ենք, որ սկսել ենք մենք էլ հավատալ դրան ու չեն կարողանում ընկալել, որ կարող ենք մենք ոչ թե հայկական հարց լուծել, այլ նաև մասնակցել ակտիվորեն համաշխարային զարգացումներին։ Ես կուզենայի, որ այդ արքաներից այդ ուժը գար հասներ ձեզ եւ դուք զգայք ձեր մեջ այդ ուժը։ Ես չեմ ուզում երկար խոսել, ուղարկի ուզում եմ ասել. փառք մեր արժանավոր նախնիներին, փառք մեր նահապետ արքաներին, որոնք լավ գիտեին, որ պետությունը իրականում դա մեր աշխարհաճանաչման նյութականացումն է հասարակական հարաբերություններում։ Այսինքն ինչպիսին ենք մենք պատկերացնում մեր աշխարհը, այդպիսի պետություն ենք ստեղծում ենք։ Ցավոք սրտի դա չեն գիտակցում մեր աշխարհի ղեկավարները եւ դրա համար էլ չունեն աշխարհաճանաչում, դրա համար էլ այսպիսի պետություն ունենք։ Թող այդ մեր իմաստությունը իշնի մեր վրա եւ մենք կարողանանք ստեղծել մեր ազգային պետությունը, որը արժանի լինի մեր արքաներին եւ մենք մեր երեխաները գոնե չասեն, չհամաչեն, որ իրենց թողած երկիրը մենք թողել ենք կիսատ, պրատ եւ ունենք լիքը խնդիրներ լուծելու։ Փառք բոլորիդ, փառք հայ ազգին, փառք մեր նախներին եւ փառք մեր արքայական արքաներին։ Շնորհակալություն։